Women's Club-ի անդամներ Ponche և Tom-ն հրապարակել են համատեղ լուսանկար թագավորական հագուստով։ Լուսանկարինքից խնդրել են վերնագրել նկարը, իսկ հեշթեգներով նրանք ավելացրել են թագուհի և թագավոր հեշթեգները։ Նշենք, որ տևական ժամանակ է, ինչ ասեկոսներ են պատտվում նրանց հավանական սիրավեպի մասին, սակայն նրանցից ոչ մեկը չի անդրադառնում այս խոսակցություններին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։